ծրայի նկատմամբ իրականացված համաներման մուղված քննադատության մասով։ Հայաստանում առաջին անգամ չի, որ կիրառվում է այս տիպի համաներում։ Հիշում եք 2009 թվականի համաներումը, մարտի 1-ի դեպքերի անբաստանյալների եւ մեղադրյալների նկատմամբ էր մեծ հաշվով։ Նաեւ 1996 թվականի իշխանապողությունից հետո նաեւ եղավ այսպիսի բանտերից ազատում մարդկանց։ Այսինքն սա նորություն չի, որ իրականացվել է։ Եթե խոսքը գնում է տարբերակված մոտեցման մասին, ապա օրինաչափ վարքագիծը կամ օրինաչափ իրավունքը նախատեսված է քրեական օրենսգրքով, քրեակատարողական իրավական ակտերով։ Սա ամբողջությամբ բացառություն է, սա ամբողջությամբ տարբերակված մոտեցում է։ Համաներման ակտը տարբերակված մոտեցումների մի համախումբ է։ Սա իրավունք չի, սա պետության կողմից պարտականություն չի, որ իր կատարածվում։ Սա, ինչպես արդեն հնչեցրել եմ, սա շնոր է, սա արտոնություն է, և արտոնությունը պետությունը իրականացնում է իր հայեցողության շրջանակներում, իր հնարավորությունների շրջանակներում, իր ստացած հասարակությունից ստացած քաղաքական և իր ընկալմամբ քաղաքական պատվերի շրջանակներում, հանձնարարության շրջանակներում։ Այստեղ կա հավասարակշռություն իրավունքների։ Եթե նկատեցիք, մենք բազմաթիվ կետերում այդ հավասարակշռությունը փորձել ենք ապահովել բոլոր շահառուների, այդ թվում նաև մրցակցող շահերի պայմաններում։ Նախատեսել ենք նաև սպանվածների և պատանդառուների և ֆիզիկական վնաս, մարմնական վնաս կրած անձանց իրավունքների պաշտպանությունը։ Եթե նրանք առարկեն, ապա այս համաներումը չի կիրառվի։ Մենք չենք կարող անտեսել նաև նրանց իրավունքները։ Այս համաներման ակտը այդպիսի հավասարակշռություններով, այդպիսի տարբերակված մոտեցումների կամայականությունների կամ անարդար ընկալվելու բազմաթիվ երաշխիքներ է պարունակում, ի տարբերություն շատ այլ համաներման ակտերի։ Մենք փորձել ենք սա մաքսիմալ հավասարակշռել։ Եվ ևս մեկ անգամ ուզում եմ կրկնել, սա իրավունք չէ, սա արտոնություն է, և սա իրականացվում է մեր բոլորի սուբյեկտիվ ի վերջո ընկալմամբ, արդեն օբյեկտիվ, որովհետև կա արդեն օրենք, և նախագահի կողմից ստորագրվելուց հետո այն կիրականացվի, այն արդեն օբյեկտիվ իրականություն է, դրա օգտին քվեարկել են ազգային ժողովի պատգամավորների 75 հոգին, և դա ընդունվել է միաձայն, այն արդեն օբյեկտիվ իրականություն է։ Շնորհակալ եմ։